ֆիլմը միայն դուեսարժանի շատ հետաքրքիր երգա, երբ որ չգիտեինք ինչ պետք է երգենք, մենք սկսեցինք աստվածաշունչը երգել, 1980-ին էր։ Եվ այս երգը թարգմանվեց ռուսերեն, գրեթե ամբողջ Ռուսաստան այդ տարիներին սկսեցի երգել, հետո լեհերեն, ֆրանսերեն, անգլերեն, և շատ հայտի այդպես երգ դարձավ, բայց ամենահետաքրքիրն էր, որ բառեր չկային, հլա չգիտեինք, որ Թումանյանը, Իսահակյանը երգեր են գրել, որտեղ հոգևոր բանաստեղծություններ էին ժամանակ չէին տապում, և այս երգը շատ հայտնի եղավ։ Այսօր ես փոքր մի բան եմ ուզում պատմեմ, որ սրտի ստարտ եղավ, հետո Վարդան եղբայրը կքարոզի։ Ուրեմն, եթե դուք շաբաթ օրը ռուսական վեստի կամ նովոստի լսեցիք, ամբողջ Մոսկվան մեծ պաստառների վրա գրված էր մայիսի 21-ին Հիսուսը գալիս է։ Նույնիսկ ժամն էլ էին գրել, որ ժամը 6-ին։ Մենք ես իմ կենդանության ժամանակ, երբ որ ես քրիստոնյա եմ, դեռ այսպես շատ բաներ տեսանք։ Բայց Աստծո խոսքը, ինչ եմ ուզում ասեմ, Աստծո խոսքը լրիվ ուրիշ մոտեցում ունի։ Ասմա իրոք Հիսուսը պտի գա և շուտով պտի գա, չէ՞։ Ասմա ոչ ոք չգիտի գալու օրը կամ ժամը։ Երբ որ Աստված ասում է ոչ ոք չգիտի, մարդիկ ասում են ես գիտեմ։ Բայց ինչ ասում Աստվածաշունչը։ Կուզեմ, որ մենք այսօր նայենք, թե մենք ինչքան սխալ մոտեցում ունենք Աստծո խոսքին։ Աստվածաշունչն ասում է, նրանք, ովքեր այս հույսը ունեն Հիսուսի գալուստը, ամեն օր իրենց կմաքրեն, որովհետև նա Քրիստոսը մաքուր է։ Ուրեմն մեր գործը, եթե մենք իսկապես հավատում ենք Հիսուսին, որն է, որպեսի մեզ մաքրեն, օրեոր, ամեն տեսակ աղտեղություն մեզ հեշտությամբ շրջապատող տարբեր տեսակի անօրենությունները մի կողմ շպրտենք և կարողանանք հանդարտ խաղաղ ընթանալ։ Տերը թող այս մտայնությամբ մեզ ապրելու շլրտ պարգև։ Թող այնց տենց էլ լինի, ոնց որ հանվետ եղբայրն ասեց, ամեն։ Թող մենք ամեն օր մտածենք, թե ոնց մեզ մաքրենք, որպեսզի սպասենք մեր տիրոջ ու փրկչին Հիսուս Քրիստոսի գալուստին պատրաստվենք։ Մի շաբաթ, երկու շաբաթ մոտավորապես եկեղեցին կարդում էր Պետրոս առաքյալի թղթերից երեք վերջին հատվածներ կարդում, կարդանք միասին և խորհրդացենք տիրոջ խոսքի վրա, Փառք օրը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Սիրելիներ, այս երկրորդ թուղթը ձեզ կգրեմ, անով ձեր անկեղծ միտքը արթնացնելու, որ հիշեք, և նախապես Սուրբ Մարգարեներից ըսված խոսքերը և մեր, այսինքն տիրոջ ու փրկչին առաքյալներուն պատվերները մտքերնից բերեք։ Բայց նախ ասիկա գիտեք, թե վերջին օրերը ծաղր ընողներ պիտի գան, որոնք իրենց ցանկություններու համեմատ պիտի քայլեն։ Եվ պիտի ասեն, ուր է անոր գալու խոստումը, բացի թեև մեր հայրերը քնեցին, բայց դեռ ամեն բան այնպես կմնա, ինչպես արարածներու սկիզբն էր։ Քանզի անոր այս բանը մոռացել են, թե երկինքը առաջվան է կար ու երկիրը ջրերից ու ջուրերով հաստատ կեցեն էր Աստծո խոսքովը, որով հին ապականված աշխարհը ջրերով կործանվեցավ։ Հիմա երկինք ու երկիր պահված են նույն խոսքով կրակի համար, մինչև Դատաստանի ու ամբարիշտ մարդկանց կորստյան օրը։ Այս մեկ բանը ձեզանից ծածուկ չմնա, սիրելիներ, թե տիրոջը քո մեկ օրը 1000 տարվա պես է ու 1000 տարին մեկ օրվա պես։ Տերը շուշացներ իր խոստումը, ինչպես ոմանք ուշացած կսեպեն, հապա երկայնամիտ կլավ, ասնզի չուզեր, որ մեկը կորսվի, հապա որ ամենքը ապաշխարեն։ Սակայն տիրոջ օրը գողի պես պիտի գա, այն ատեն երկինք սաստիկ շարաչունով պիտի անցնի ու տարեխներից բռնված պիտի լուծվեն, երկինքն էլ և ինչ որ նրա մեջ կգտնվի, պիտի այրվեն։ Ուստի քանի որ այդ բոլոր բաները պիտի լուծվեն, ձեզ ինչպիսի մարդիկ կլար կվայել է,
Սուրբ վարմունքով ու բարեպաշտությամբ սпасելով ու արտորանալով Աստծո օրվանը գալուն, որուն մեջ երկինք կրակով այրված պիտի լուծվի, տարերը բռնկված պիտի հալեն, սակայն իր խոստումին համեմատ նոր երկնքի ու նոր երկրի մը կսպասենք, որոնց մեջ արդարությունը կբնակի։ Ուստի սիրելիներ, ասոնց սпасելով ճանաչեք, որ ան ձեզ ամբիծ ու անարատ գտնե խաղաղությունով։ Մեր Տիրոջը երկայնամտությունը փրկություն սեպեցեք, ինչպես մեր սիրելի եղբայրը Պողոսն էլ իրեն տրված իմաստությունով է գրել ձեզի, ինչպես բոլոր սուրբերի մեջ էլ այս բաներում վրայով կփոսի, որոնց մեջ քանի մը դժվարիմաց խոսքեր կգտնվին, որոնք տգետներն ու անհավատները ծուր կմեկնեն, ինչպես ուրիշ գրքեր են իրենց անձին կորուստին համար։ Ուրեմն դուք սիրելիներ, առաջվանեք գիտենալով զգուշ եղեք, որ չլինի թե անօրեններուն խաբերություն են բռնված, ձեր հաստատության են հինակ։ Հապաղեցեք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհքովը ու գիտությունովը անոր քար հիմա ու մինչև հավիտյան, ամեն։ Ով է Պետրոս Սահակյալը, որ սենց բաներ էր գրում մասնագիտությամբ ձկնորս, չէ՞։ Հիմա այս, ինչպես ասում է, որոշ տգետներ ու անհավատներ կարային ասեին, այ Պետրոս ջան, ուրկանից խոսա, որդից խոսա, կարդից խոսա, հա, ջրից խոսա, նավից խոսա, այս ինչո՞ր ես խոսում, աշխարհի վերջից, Քրիստոսի երկրորդ գալուստից, բայց չվռազենք, մենք բոլորս էլ ինչ-որ մասնագիտություններ ունենք, բայց Աստված Պետրոս առաքյալին նախապատրաստել էր, որպեսզի ամբողջ աշխարհի եկեղեցու սյունը լինի, հիմքը լինի, ղեկավարը լինի և այսպես էլ եղավ։ Հիշենք Պետրոս առաքյալի կյանքից մի քանի դրվագներ, որպեսզի ավելի հասկանալի լինի, ինչ եմ ուզում ասել։ Առաջին դրվագը, որ ուզում եմ հիշեմ, սա էր, երբ որ նրա եղբայր Անդրեասը, Սիմոնի եղբայր Անդրեասը իրեն բերեց Քրիստոսի մոտ և ասեց, նախքան բերել, ասեց, գտանք Մեսիան։ Այսինքն Պետրոսը մասնագիտությամբ ձկնորս էր, բայց մի սիրտ ուներ, որ խնդրում էր Մեսիային, խնդրում էր Քրիստոսի գալուստը։ Եվ Անդրեասը, նրա եղբայրը, ասեց, գտանք։ Եվ երբ որ Սիմոնը մոտեցավ Հիսուսին, Հիսուսը նրան ասեց, դու Սիմոն ես Հովնանի որդին, բայց դու պիտի կոչվես Պետրոս։ Հա, հիշում եք այդ դրվագը։ Սա շատ կարևոր խոսք էր Սիմոնի համար։ Հիսուսը նայեց Սիմոնին, բայց տեսավ Պետրոսին, նայեց ձկնորս Սիմոնին, կիսագրագետ, ինչպես հետագայում ավետարանում կարդում ենք, Սիմոնին տեսավ են բոլոր սխալներով ու մեղքերով լցված մարդուն, նայեց Սիմոնին, բայց տեսավ Պետրոսին։ Հիմա մենք ինչի համար ենք ծնվել, եկել ես աշխարհ։ Հիսուսը մեզ ինչի ա բերել ես աշխարհ։ Հիսուսը մեզ նայում է, հա, տեսնում է Վարդանին, Գևորգին, Նաիրային, չգիտեմ ում, բայց ինչ ա տեսնում։ Տեսնում այն ինչի համար, որ ինքը մեզ աշխարհ ա բերել, թույլ ա տվել, որ մենք ծնվենք, հա, գանք այստեղ նստենք, ես խոսքերը լսենք, ինքը նպատակ ունի մեր կյանքի համար։ Պետրոսը, Սիմոնը այն մարդն էր, որ այդ նպատակը իրագործեց, բայց ինչքան մարդիկ այդ նպատակից շեղվեցին և Քրիստոսին հակառակ մնացին։ Հենց մեկը Հուդան, երբ որ 12-ին ընտրում էր, ամբողջ գիշեր Հիսուսը աղոթք էր անում, ամբողջ գիշեր, որովհետև շատ կարևոր մի բան էր ընտրելու ինքը իր առաքյալներին, և աղոթքի մեջ Հուդային էլ ընտրվեց, սակայն Հուդան սալով սրտի տարբեր բաների ձերնելով առաջերդին իրա հպարտությունից և գող սիրտ ունենալով և այսպես Հիսուսին հակառակ կանգնեց և դավաճանեց, թե Հիսուսին իրա Տիրոջը, թե դավաճանեց այն բանի համար, որ ինքը կանչված էր իրա կոչումին և իրա ուրեմն առաքյալ կոչումին, և ինքը մնաց որպես ուրացող, որպես Հուդա։ Առաջի դրվագ ունեմն, որ ուզում եմ ձեզ ուշադրությունը սրա վրա սևեռել, սա է, որ Հիսուսը նայում է մեզ,
Հենց հիմա նայմա մեզ, նայմա ինձ, եւ ինքը գիտի ինչի համար է քեզ աշխարհ բերել, ինձ աշխարհ բերել, ինչա թույլ տվել, որ այս նեղությունները մեր կյանքերում լինի, տարբեր ձեռվարներ, ինքը նպատակ ունի, որպեսզի մենք դառնանք այն, ինչ որ ինչի համար որ ինքը բերել է, ուրեմն մեր առաջի նպատակը, կյանքի նպատակը պետք է լինի, նախ ճշտենք ինչի համար ենք մենք ծնվել, ինչի համար ենք մենք ապրում, ինչ է Հիսուսի նպատակը, որպեսզի կարողանանք Սիմոնի նման, որ ինքը դարձավ Պետրոս, մենք էլ դառնանք այն մարդը, որի համար որ Հիսուսը մեզ ուրեմն կանչել է. Մեր ներսի մարդը պիտի փոխվի, եւ կամաց-կամաց, ինչպես Հավելյալ եղբայրը ասեց, պիտի կամաց-կամաց ծխվելով, մաքրվելով նմանվենք Հիսուսին, նմանվենք այն մարդուն, որի համար Հիսուսը մեզ ուրեմն կանչել է. Երկրորդ դրվագը, որ ուզում եմ հիշեցնել ձեր սիրելիներ, սա նաև, որ երբ որ Հիսուսը քարոզեց, վերջացրեց եւ այդ ձուկը բռնեցին, Պետրոսը ձունկի եկավ նրա առջև եւ ասեց, հեռու գնա ինձանից, որովհետեւ ես մեղավոր մարդ եմ. Շատ հետաքրքիր հարցություն է Պետրոսը, ինքը անմիջապես կարողանում էր ճանաչել, որ ինքը մեղավոր մարդ է. Ուզում եմ, որ այս դասն էլ սովորենք Պետրոսից, որ երբ որ հանդիպում ենք Հիսուսի հետ, հանդիպում ենք Աստծո հետ, աղոթքի միջոցով կլինի, Սուրբ Գիրքը կարդալու միջոցով կլինի, շատ խոնարհվենք Աստծո առաջ. Հիշենք, որ մենք ընդամենը մեղավոր մարդիկ ենք, որ կանգնել ենք Աստծո, Սուրբ Աստծո առաջ. Եվ հասկանանք, որ մենք արժանի չենք, որ Աստված մեր կողք կլինի, մեր մեջ լինի. Այս բանը միշտ պետք է հասկանանք, չնայած որ Աստված միշտ մեր կողքն է, միշտ մեր մեջ է, բայց մենք պիտի հասկանանք, որ մենք անարժան մարդիկ ենք. Երրորդ դրվագը, որ ուզում եմ հիշել, սա նաև, որ Հիսուսը քայլում էր ջրերի վրայով, ծովի վրայով, եւ Պետրոսը գնաց եւ ինքն էլ քայլեց ջրերի վրայով. Ես կուզենայի, որ մենք էլ Պետրոսի նման այսպեսի համարձակություն ունենայինք, լոգիկայից դուրս, աներևակայելի մի բան արեց, բայց արեց, չէ, նայելով Հիսուսին. Շատ հաճախ բաներ կա, որ մենք մեզ թվում է, որ հնարավոր չի այդ բանը լինի. Լոգիկայից դուրս է, մեր բնական խելքից դուրս է, փորձառությունից դուրս է, ոչ մեկ ջերի վրա չէր քայլել. Բայց Պետրոսը հավատաց եւ գնաց Հիսուսի հետեւից եւ սկսեց քայլել. Ուզում եմ այս դասը մենք քաղել Պետրոսի օրինակից, որ հնարավոր է մեր կյանքում անավանդալի բաներ լինեն, լոգիկայից դուրս այլներ, բայց երբ որ Հիսուսի կանչը լսում ենք, Հիսուս ասեց արի, լոգիկային չապավինենք, մեր փորձառությանը չապավինենք, մեզ խորհրդվողներին չապավինենք, ապա միայն Հիսուսին ապավինենք ու քայլենք դեպի նա. Ես հատուկ բաները չեմ խոսում Պետրոսի սխալներից, այսօր հատուկ չեմ խոսալու, որովհետև մանավանդ մեր բողոքական սիրելի եղբայրները շատ են սիրում առաքյալների սխալներից խոսալ, բայց առաքյալների սխալները չեն գրվել, որ մենք ուրախանանք, գրվել են, որ մենք հասկանանք, որ եթե Պետրոսի նման մարդը ասենք սխալ է գործել, ես ով եմ, որ չգործեմ, ընդամենը սրա համար, որ մենք հասկանանք, որ եթե Պետրոսն է գործել, ես առավել ևս կգործեի եւ գործում եմ, ոչ թե որ ուրախանամ, որ ինչ-որ սխալ բան է գրված Պետրոսի փողոցի կամ չգիտեմ ում մասին, եւ վախենանք, որ մենք էլ հանկարծ չգործենք. Դրա համար ես հատուկ այսօր այս բաները չեմ խոսելու, խոսում եմ միայն դրական բաները. Շատ դրվագներ կա, բայց նայում եմ ժամացույցին եւ տեսնեմ, որ ժամանակը սուղ է, դրա համար կխոսեմ ամենակարևոր դրվագից, Պետրոսի կյանքի հետ կապված. Սա այն դրվագն էր, երբ որ Հիսուսը հանդիպեց աշակերտներին իրահարությունից հետո, բանի ծովեզերքին, եւ երբ որ ճաշեցին իրար հետ, Հիսուս ասեց Սիմոն Պետրոսին, Սիմոն հոգնանի որդի, ինձ սրանցից ավելի կսիրես? Տեսեք, ինչ ճանապարհ էր անցել Սիմոնը հոգնանի որդին, ուրացում էր եղել ապաշխարություն դարձ, մինչև այդ այդ դեպքերը, որ դուք բոլորը կամ մեծ մասը գիտեք, այստեղ նորից Հիսուսը Պետրոսին դիմում է Սիմոն անունով, տեսեք դեռևս
Մի բան եք մնացել, որ վերջնականապես հաստատվել որպես Պետրոս։ Մա Սիմոն Հովնանի որդի, ինձ սրանցից ավելի կսիրես, սրանցից ավելի նշանակում է, ես նայել եմ ռուսերեն, նայել եմ ուրիշ բաներ, այսինքն ավելի շատ, քան թե իրանք են սիրում ինձ։ Հարցես, ոչ թե ավելի ես ինձ սիրում, թե իրանք։ Ուրեմն, հարցը այսպեսին է, ինձ սիրում ես ավելի, քան թե իրանք են սիրում։ Նա ասեց նրան, այո թե, դու գիտես, թե քեզ կսիրեմ։ Պատասխանը նայեք, չէ ասում, դու գիտես, որ իրանցից ավելի կսիրեմ, բայց ես ձեզ ասեմ, հաստատ Պետրոսը իրանցից ավելի էր սիրում Հիսուսին։ Բայց այնքան խոնարհ մարդ էր, դու ասես, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, չուզեցավ համեմատվի ուրիշի հետ։ Ասես նրան, արածացրու իմ գարնուկներս։ Նորից երկրորդ անգամ ասես նրան, Սիմոն Հովնանի որդիս, իսկ կսիրես։ Ասեց անոր, այո թե, դու գիտես, թե քեզ կսիրեմ, ասավ անոր, արածեին ոչխարներս։ Երրորդ անգամ ասես նրան, Սիմոն Հովնանի որդիս, իսկ կսիրես։ Պետրոսը տխմեցավ, որ երեք անգամ իրեն ասվեց, թե ես կսիրես, ու ասեց, թե դու ամեն բան գիտես, դու գիտես, թե ես քեզ կսիրեմ։ Ասեց Հիսուսը, արածե իմ ոչխարներս։ Նշանակեց գլխավոր, եթե կարելի ասել, գլխավոր հովիվը իրա եկեղեցու, հա, Պետրոսին, երեք անգամ հարցնելով, արդյոք ինձ սիրում ես։ Ինչի երեք անգամ։ Ասում եմ, որ երեք ուրացումներ ես, մի գուցե, չգիտեմ, բայց իմ սրտի մեջ մի բան կա, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ։ Առաջի պատվիրանը ասում էր, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, մտքով և զորությունով, չէ՞։ Ահա Պետրոսը պիտի սիրեր Հիսուսին իր ամբողջ մտքով, հոգիով ու զորությունով, երեք անգամ, իր ամբողջ էությամբ։ Պետրոսը սիրում էր Հիսուսին, իր ամբողջ մտքով, իր ամբողջ հոգիով, իր ամբողջ զորությունով Պետրոսը սիրում էր Հիսուսին և սիրում էր ամենաշատը։ Դրա համար Հիսուսը իրան նշանակեց որպես հովիվ եկեղեցու հոտի համար։ Ցավոք սրտի այսօր ես պրինցիպը չի, ես սկզբունքը չի, որ հովիվ են նշանակում։ Նայում են լավ երգում, թե չէ, նայում են կարդացածա, թե չէ, սեմինարի ավարտելա, թե չէ, նայում են ճանտիկա, թե չէ, և այլ և այլ։ Հիմիկվա մեր չապանիշներով, որ նշանակեինք, մենք հուդային կնշանակեինք մեզ ղեկավար։ Որտեղ լավ ճարպիկ էր, գանձանակը պահում էր, գործ էր անում, որտեղ նայում ես, ամենաակտիվ մարդը երևի հուդան էր։ Եվ սենց հուդաները նշանակել ենք։ Բոլոր աշխարհում ես որ նայում եմ, ոնց այս եկեղեցիները սենց կիսվում են, բաժանվում են, հուդաներ են, որտեղ ղեկավարում, գալիս են, փող են տալի, հուդախի ծախեց Հիսուսին, փողը վերցրեց, ծախեց, չէ, փողը տալիս են, անմիջապես ծախում են, ուրիշ եկեղեցի են հիմնում, խումբ են հիմնում, դավաճանում են, սկսում են իրանց հովիվների դեմ պայքարել, ես իմ կեղտեր մանգալ և այլ և այլ, որտեղ այդ հուդաներին են հավաքում իրանց կողքը, ցավոք սրտի, Պետրոսներին թողած։ Ասում են, Պետրոս անգրագ է, ձկնոր սա, ինչ է հասկանում, որ մի քիչ բուռն է, մի քիչ է սա, մի քիչ է նա, բայց Հիսուսը մենակ մի բան էր նայում, արդյոք նա սիրում է ամենից շատ, ամենից շատ իրան, սա էր միակ չապանիշը իրա, ոչ միակ, բայց գլխավոր և ամենակարևոր չապանիշը։ Ուրեմն, այս դասը քաղենք Սիմոնից, Պետրոսից, որ մենք էլ մեր ամբողջ մտքով, ամբողջ սրտով սիրենք Հիսուսին, գժի նման, ոնց որ թողների ինձ համրետն եղբայրը, որ իրա օրինակն եմ բերում, ինքը ջահել աղբա համար իրա, որ պատում էր, ասում էր, ես բաներն էինք անում, բայց գժի պես սիրում էինք Հիսուսին։ Ես շատ կուզենայի, որ մենք սաղս գժի պես սիրեինք Հիսուսին, ամբողջ սրտով, ամբողջ հոգիով, ամբողջ մեր մտքով, սա ամենագլխավոր և հիմնական պատվիրանն է, և հիմնական գործն է, որ մենք պիտի անենք, և այդ ժամանակ Աստված մեզ ցույց կտա, թե մենք ով պիտի լինենք։ Պետրոսը չէր սիրում Հիսուսին, որ արածացնի է Հիսուսի ոչխարներին, ինքը շատ խոնար մեկներ, ինքը իրան արժանի չէր համարում, բայց Հիսուսը, ուրեմն, նայեց նաև Պետրոսի խոնարությանը, ինչքան խոնար մարդ է Պետրոսը, որ այսպես խոնարությամբ հետևում էր Հիսուսին, և այնքան խոնար էր, որ թույլ տվեց, որ ավետարաններում գրվի իր սխալների մասին, այնքան խոնար էր, որ ասեց, ավել լավա իմ, ուրեմն, գրվի իմ սխալները, իմ բաները, որպեսի իմ ավատարության քույրերը, եղբայրները կարդան և իրանք էլ հանկարծ չսխալվեն։ Այնքան խոնար էր, որ երբ որ իրան պիտի սպանեին, տեսեք, հենց շարունակությունն էր, արդեն նշանակել է հովիվը և պատմում է, թե ինչ է պատահելու իր հետ։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, երբ որ դու պատանի էիր, ինքներից ինքդ քեզ գոտի կկապեիր և կգնայիր, որ ուզեիր,
բայց երբ որ ծերանաս, ձեռքերը դեր պիտի բռնես եւ ուրիշը գոտին պիտի կապի եւ պիտի տանի ուր որ չես ուզում։ Այս բանը ասել ցույց տալով թե նա ինչ մահով պիտի փառավորի Աստված, ու երբ ասեց սրան, ասեց, արի իմ ետևից։ Այս բաները երբ որ ասեց, ասեց, արի իմ ետևից։ Տեսեք, Հիսուսը նշանակելուց հետո պատմում է Պետրոսին, որ տարապանքներ են լինելու, նեղություններ են լինելու, նույնիսկ է սպանելու են իմ անվան համար, հա, ու ասեց արի իմ հետևից։ Պետրոսը կարար հրաժարվեր, կարար ասեց չէ, լավ այս, կլուխս կա, բայց ինքը գնաց Հիսուսի հետևից, իմանալով թե ինչ հայրան սպասում, և սա էլ եւս մեկ անգամ ապացուցումա, թե ինքը շատ խոնարհ մեկներ Աստծո առջև, որ Աստծո ամեն ասածը կատարում էր և իշքան սիրում էր Հիսուսին, որ հանձն առավ այս չարչարանքը, այս մահը, և երբ որ իրան պիտի խաչեին, ինքը ասես չէ, գլխի վայր խաչեք, ավելի մեծ չարչարանք հանձն առավ, քան թե այն ինչ որ իր համար նախատեսել էին ռոմեացիները։ Եվ տեսնում ենք, որ Պետրոսը, Սիմոնը դարավ Պետրոս, այդ նպատակը, որ Աստված կանչել էր իրեն, լրիվ կատարվեց իր վրա, ամբողջովին, և դրա համար ինքը Աստծուն սիրելով, Աստծուն նվիրված լինելով և խոնարհ լինելով սկսեց հովվել եկեղեցին, և առաջին եկեղեցին տեսնում ենք, որ նույն հոգիով էր ապրում, նույն հոգիով, ռոմեացի կայսրը իր աշխատանքներից մեկին ուղարկում է եկեղեցի, որպեսի առաջի դարի պատմություն եմ ձեզ պատմում, որպեսի շպիոնաժ անցկացնի, տեսնի ով են ես քրիստոնյաները վերջապես, հետո խաղաղ ժամանակներն են լինում, որ դեռևս հալածանքման չի լինում, ուղղակի նոր սկսվող կրոն, նոր սկսվող աղանդ, նոր սկսվող այսպես շարժում է լինում, և ուզում են իմանալ, թե ես ինչ է։ Եվ ես նամակի տեքստը պահպանվել է, և այդտեղ ինքը գրում է տարբեր իրանց կենցաղավարությունը առաջի քրիստոնյաների բան, բայց առաջի հերթին գրում է, որ Բեաֆար կայսր, այս մարդիկ աներևակայելի ձևով սիրում են իրար, նիսկ չես պատկերացնում, թե ոնց են իրար սիրում, ես սիրով, ես Աստծուն սիրելու և միմյանց սիրելու, ես հոգին Պետրոսը, Պողոսը, մնացած առաքյալները փոխանցեցին առաջի եկեղեցուն, սրանք մյուսներին, մյուսներին, հետո ցավով սրտի տեսնում ենք, որ եկեղեցու մեջ առաջացան մի դուրս եկան մարդիկ, որոնք գիտնականն էին, անցյալ անգամ ժամակույրը Արիոսի մասին հիշատակեց, գիտնական էին, եպիսկոպոս էին, խելք էին, եսիմ ինչ էին, բայց ցավով սրտի իրանց ազն էին սիրում, իրանք իրանց պաշտոնն էին սիրում ավելի, քան ստեղ Հիսուսին, և այսպես դավաճանեցին, այսպես սկսեցին թույնը լսնել եկեղեցու մեջ, և եկեղեցին սկսեց տարբեր ձևով բաժանվել, և տարբեր դարերում, տարբեր մեծ բաժանումներ ա եղել, որ եկեղեցին սկսեց իրար անպատվել, իրար ապրել, և այդ սերը, այդ առաջին բանը ուրեմն կորավ, և սկսեցին իրար անիծել, իրար անպատվել, և ցավոք սրտի այդ նույն բանը նույնիսկ հիմա այս անավատության մեջ, այս չարության մեջ, այս պիրծ աշխարհի մեջ, մենք քրիստոնյաներս դառնությունով լցված, ատելությունով լցված, իրար հետևից չենք սիրում իրար, անպասում ենք իրար, բամբասում ենք իրար, որ հեչ պետք չի, որ այսպես լինի։ Մարդիկ, նոր մարդիկ, երբ որ մտնում են մեր մեջ, արդյոք այդ շպիոնի տեսածը կտեսնեն, որ ինքը տեսավ առաջի եկեղեցում, արդյոք կտեսնեն, որ մենք շատ ենք սիրում իրար, գործնականորեն պատրաստ ենք մեզ զոհելու Աստծո համար, կամ եղբոր կամ հրոջ համար մեր ինչ-որ բաներից հրաժարվել, որպեսզի իրանց լավ լինի։ Չգիտեմ, բայց թող Աստված այսօր հատուկ Սուրբ Հոգեով մեզ բոլորիս այցելի, որպեսզի կարողանանք հրաժարվել, որպեսզի հուդային չնմանվենք, մեր ուզածները չանենք, հապա Քրիստոսի և Աստծո ուզածները։ Ասում է, մեր սիրելի եղբայրը Պողոսն էլ գրեց ձեզի այս նույն բաների մասին, այսինքն Քրիստոսի երկրորդ գալուստի և նման բաների մասին։ Միջայլոց, երբ որ ուշադիր կարդանք Պողոսի արածները և Պողոսի ուրեմն գործունեությունը, կտեսնենք, որ հենց գործ առաքելություն և իրա թղթերի մեջ կտեսնենք, որ Պողոս առաքյալն էր շատ մեծ հարգանք և պատիվ և սեր էր դարձում Պետրոսի նկատմամբ, հատուկ գնաց Պետրոսի մոտ
հատուկ իրանց օրդություն ստացավ, հատուկ այսպես թույլտվություն ստացավ, որպեսզի գնա եղեթանոսների մեջ, ուրեմն ավետարանը քարոզի։ Պետրոս, Հակոբոս և Հովհաննեսը, ուրեմն Պողոս Առաքյալին, Բարնաբասի հետ ուղարկեցին հեթանոսների մեջ, այսինքն ստացավ Պետրոսի այսպես օրդնությունը Պողոսը։ Նաև կարծում ենք, որ այս հեթանոսների մեջ քարոզելն էլ, որ Պողոսը սկսեց, Աստված Պետրոս Առաքյալի միջոցով նախապատրաստեց։ Պետրոս Առաքյալը պետք է զբաղ նախապատրաստել, ինքն էր բեմը, ինքն էր հիմքը, եկեղեցու այսպես ամենակարևոր անձը, իրանց երևաց այդ տեսիլքը հեթանոսների հետ կապված, ինքը առաջինը խոսեց դրա մասին, ինքը ասեց, որ Աստված հեթանոսներին էլ կանչել, ինքը այս գաղափարը, եթե ուզում եք, մցրեց եկեղեցու մեջ առաջին, հրեական եկեղեցի էր, չէին կարողանում, հեթանոսները շների նման մի բան էին իրանց համար, ոնց կարող էին գային Մեսիայի թագավորության մեջ մաս կազմեին, բայց Պետրոս Առաքյալը այս գաղափարը, այս հոգին մտցրեց եկեղեցու մեջ, եւ արդեն նախապատրաստեց, եկեղեցին պատրաստ էր, երբ որ Պողոսը տեսինքը տեսավ Դամասկոսի ճանապարհին, եւ Աստված օգտագործեց Պողոսին Պետրոս Առաքյալի այս բացարձակ ճանապարհով քայլելու եւ ավետարանը ամբողջ աշխարհը լցնելու մեջ։ Տեսնում եք, մի հասարակ ձկնորս, կիսագրագետ մարդ, երբ որ ամբողջովին նվիրվեց Աստծուն, ամբողջովին սիրեց Աստծուն և իր կյանքը զոհելով, իր անձը զոհելով գնաց Աստծու հետևին, դարձավ հիմք, դարձավ Պետրոս, հա, դարձավ այն մարդը, որը ամբողջ եկեղեցու վրա մեծ մի բան դրեց, ուղություն դրեց, եթե կուզեք, մարդիկ դաստիարակեց Պողոսի նման, մնացած առաքյալների նման, Հովհաննեսի նման, որոնք ամբողջ աշխարհը ավետարանը լցրեցին, և ինքը մինչև իր կյանքի վերջը մնաց խոնար, մնաց ծառա Աստծո, մնաց Աստծո ստրուկը։ Այս բաները ինչ եմ ասում, այսօր մենք, ես ինձ եմ նայեմ, ձեզ եմ նայեմ, տեսնում եմ, որ հանկարծ միած մեկից մի բան ա լինում, Աստված մեզի ինչ-որ մի բան ա անում, նրանց ենք հպարտանում, ոնց որ դա էլ Պետրոսը Պողոսը ով են, որ նրանց մասին խոսանք, նույնիսկ սկսում ենք արդեն իրանց վրա սխալ բռնել, ոնց որ ասեցի, կեղծ բռնել և այլն։ Եվ ուզում եմ, որ մենք առաջի հերթին ստեղ դուսեկողներս, եթե նույնիսկ մարդիկ կան, որ առաջին անգամ են եկել, ստեղ չգիտեն իրանք ինչ են ծնվել, այս հարցը տան Աստծուն, ով եմ ես, ով ա տեսնում քեզ Աստված, տեսնում ա, որ դու ինչ ես քեզ այս ներկայացնում, մի՞թե դու ծնվել ես, որ հաց ուտես, շորակնես, հետո մեռնես, գնաս կտես, մի՞թե դու ծնվել ես, որ լավ բան ունես, լավ գրող ունես, լավ երաժիշտ ունես, մի՞թե ես Աստծո նպատակը, իհարկե ոչ, Աստված ուզում ա, որ մենք լինենք այն, ինչ որ ինքը տեսել ա, ինչպես եղբայրը ասեց, ինչպես միշտ էստեղ խոսվում ա սրա մասին, հրաժարվելով հին անձից, հանելով այդ կեղտոտ շորերը, նորը հագնելով, Աստծուն ամեն օր Աստծուն նմանվելով, քայլ առ քայլ, խոնարհվելով, սիրելով, այսպես սրբվելով մեր կենցաղավարությունը, մեր կյանքը, նմանվել Հիսուս Քրիստոսին, սա է Աստծո նպատակը, որպեսզի մենք մտնենք երկնքի թագավորություն։ Սրա համար տրվեցին պատվիրանները, շատ հաճախ մարդկանց հետ խոսում ես, ասում ես կի ես դու քրիստոնյա, ասում ես որպեսզի պատվիրանը պահեմ, սխալ ա, պատվիրանը մենք չենք կանչել, որ օրենքից հրաժարվենք, նոր օրենք տրի մեր վրա, պատվիրանը տված ա, որպեսզի մենք նմանվենք Աստծուն, եթե ես պատվիրանը չպահեմ, այդ ճանապարհից դուրս եմ գալիս, ոչ թե ես եկել եմ, որ պատվիրան պահեմ, սա շատ կարևոր ա, ուզեմ նորից շեշտել, հանկարծ չմտածեք, թե վարքան եղբայրը պատվիրանին դեմ ա, առանց պատվիրանի հնարավոր պատվիրան պահելու հնարավոր չի Աստծուն հաճելի լինել, բայց Աստված չի կանչել մեզ պատվիրան պահելու, Աստված մեզ կանչել է հատուկ մեկը լինելու, Հիսուսին նման մեկը, եւ այս պատվիրանը պահելով ես պիտի նմանվեմ, այսինքն նպատակը բանի հետ չխառնենք, միջոցի հետ չխառնենք։ Մի հետաքրքիր բան եմ կարծացել, անհավատ ժամանակ բանակից նոր է եկել, մի ռուս գրող Ակուպին, և մի հետ պատմված ունի պայծինը դուելի մասին, այնտեղ բանակ կա նկարագրում ցարական Ռուսաստանի, ես ինքս բանակում ծառայել եմ, ցարական Ռուսաստան չէ, սովետական Ռուսաստանի համարյա նույն կարծում էի, զարմանում էի, ոնց որ մեր չասնի մասին գրածում էր, մեկին կանգնացնում ա սերժանտը, ասում ա դու քեզ գնում կառավոր, կառավորը գիտեք չէ, տղամարդիկ գոնե գիտեն, Աստվածաշնչում էլ կա այդ բանը, որ դե կանգնես նայես, շնամին հանգարճ չկա և այո, տարածաշրջանը չգրավի, դետը կառավորը դրա համար գնում էինք, գիշերները չենք գնում, երկու ժամով, երեք ժամով փոփոխում էինք, այդպես կանգնում էինք, հարցնում ա ինչի ես կանգնում կառավոր, ասում ա որպեսի չծխեմ, չխմեմ,
իմ բնական պահանջները չկատարեմ, չխոսամ, մի խոսքով։ Այսինքն, եւ կարաուլի ժամանակ մեզ ասում են, չի կարելի խոսել, չի կարելի սխել, չի կարելի զուգարան գնալ, չի կարելի, մի խոսքով, չի կարելիներ էին ասում, որը մի նպատակ ուներ, որպեսզի մեզ չսպաներ թշնամին, հա, բայց մենք ինչ էինք անում, սիգարետը սենց պահում սխում էին, դրել ոչ որ թշնամին չտենա, որ մեր հետ նաչարնի կարաուլը հանգած չտենա, միամիտ մեկ-մեկ գալիս ստուգում էին, էլի, այսինքն մարդիկ մեզ ասում են, չծխես, չխմես, ուրեմն չխոսաս, որ թշնամին չգա, քեզ չսպանեն, դու գա սարվիս մորթի, բայց մենք պահպանում էինք մեր ղեկավարներից, հա, ուրեմն պատվիրանը տրված էր մեզ, որպեսզի մեր կյանքը ապահով լինի, նաև մեր զինվորների մեր երկրի կյանքը ապահով լինի, չնայած ես նավակների մեջ մեծ-մեծ գրում էի հանգիստ քնեք, ձեր տղեն սահմանի վրա կանգնած, հա, ես էլ գլուխ գովան եմ եղել միշտ, բայց եթե երկու զինվոր մտնեին թշնամու դանակներով, սաղիս կմորթեին, սաղս կմած, հարբած, կեսը ուռած, ես ինչ վիճակ էր այդտեղ կատարվում, բայց մեր նաչալնիկների մոտ մենք սենց էինք գտնում, որ չտենա, հավաքում էինք, պտի ամեն մեկս մի տեղ կանգնեին, հավաքում էինք իրար հետ, նստում փոստում էինք, զրուցում էինք, մեկին էլ կանգնացնում էինք, որ անգամ բանը գա, ասենք մեր փոստերի, իբրև մենք կանգնացինք, ինչի՞ էսի պատմում, մարդիկ միջոցները մենք, եւ այդ բանը, ասում ինչ ես դու գնում կարալ, ասում որպեսզի չխմեմ, որպեսզի չծխեմ, քեզ դրդում են ընդեղ, որ չխմես, չծխես, թե պտի չծխես, չխմես, որ չգան քեզ սպանեն հետո մեզ, ահա միջոցը կարնել էր բանի հետ. Շատ հաճախ մենք էլ, գիտեք, մենք մտածում ենք, որ մի բան արեցինք, ասենք գողություն չարեցինք, շնություն չարեցինք, այս է մեր նպատակը, ոչ, Հիսուս ասում է, երբ որ բոլոր պատվիրանները ինչ-որ քեզ ասել են պահես, ասա այս անպիտան ծառա է, սա միջոց է, որպեսզի մենք սուրբ մի կյանք ապրենք, այս պատվիրանները մեզ տրված են, որպեսզի մենք սուրբ կյանք ապրենք, Հիսուսին հաճելի լինենք, ոչ թե մեզ Քրիստոսը կանչելա, որ մենք ուրեմն միջոցը փոխարինենք բանով, եւ մենք սենց ենք անում, Համլետ երկու մոտ, ես իմ իշխանություն մոտ մեզի սուրբի տեղ ենք դնում, պատվիրանը պահում ենք, Հիսուսի մոտ այդ իմ ծխելն է պատմություն, որ ինքը չտենա, բայց Աստված տենում է, ինչ ենք մենք անում, սրան այսպես քարնում ենք իրար, բայց Աստված միշտ տենում է մեզի, մի անգամ Մոսկվայում գնում էի, մեր ծանոթ աղջիկներից մեկը նոր էր ամուսնացել, մի ամիս թե երկու ամիս, իր ամուսնուս այս խացում էր գզակ հոգին, հետո մի քիչ քայլում էին, ես եվ ես տղեն չոր հումոր էր անում, չգիտեմ, բավականին հեռվից էի գնում, նույնպես խփում էր գզակ հոգին, եւ այսպես անընդհատ մի 4-5 անգամ էս դեպի, ես էլ հետևից գնացի, մտա օֆիս, կանչեցի, ասի, ցես խոսում ենք, բան իմետը մոտիկ էր ես աղջիկ, աղջիկ ասի, չես համաչում, մարդուց խփում ես, բան ըստամ, յա, դու ես ես տեսել, ո՞նց ես տեսել, բա, ասի, միշտ ճիշտ է, Աստված տեսնում է, ամեն պահի, հիմա չեր ուզի այդ բանը, որ ես տեսնեի, բնականաբար, իմ ծանոթներ եւ այլն, բայց Աստված տեսնում է, չէ, ուզեմ ասեմ, որ մենք կեղծավոր չլինենք, երբ որ Աստված ասում է, այս պատվիրանը պահի, մենք պահենք, որտեղ Աստված ասել, ոչ թե պահենք, որ սրա կամ նրա մոտ մեզի լավամարդ ու զգանք, հա, ուրեմն սա շատ կարևոր է, այսօր ես հատուկ ես բանը ուզում եմ շեշտել, եթե մենք Աստծո ուզածը պահանենք, եթե մենք այս պատվիրանը պահենք սրբությամբ, ոնց որ Աստված է պահանջում, եթե մենք իր բոլոր խոսքերը պահենք, ինչ որ Աստծո խոսքն է մեզ ասում, ինչ որ քարոզների մեջ մեր քույրերը եւ պայները մեզ ասում են, ինչ որ եկեղեցին դարերով մեզ ավանդել է, եթե էսի պահենք, հավատացեք մեր կյանքի նպատակը կիրականանա, ինչ ա տեսնում Աստված ինձ նայելով, ինչ ա տեսնում քեզ նայելով, ինչ ա տեսնում քո մեջ, ինչ ա քո անունը իրական, որ Աստված տեսնում է, այսի մեր, ես մեր ներքին մարդը, մեր ներքին էությունը իրապես պիտի փայլի, եւ այդ ժամանակ Աստված հատուկ ձևով այցելություն պիտի անի մեր եղբայրականը, Աստված հատուկ ձևով մեզ պիտի օգտագործի, որպեսզի այս ավետարանի լույսը տարածվի աշխարհով մեկ, մի գուցե Պետրոսի նման մենք չքարոզենք, բայց մենք ճանապարհ բացենք Պողոսի նմանների համար, որոնք պիտի քարոզեն ամբողջ աշխարհի մեջ, մենք չգիտենք, կարևորը, որ մենք Աստծո ուզածը անենք, այդտեղ կարևոր, անկարևոր մարդ չկար եկեղեցու մեջ, գիտեք, այդ Ստեփանոսը, որ այդ այլիներին բաներ բաժանում, ելի շատ կարևոր մեկն էր, Պողոսի նման, որ ընկնում ամբողջ աշխարհով քարոզում էր, շատ կարևոր էին բոլորը, որտեղ ամեն մեկը իր ապեղում Աստծուն էր պաշտում, Աստծուն էր ծառայում, այնպես, ինչպես որ Հիսուսն էր ուզում, նա սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, ես բառն էլ օգտագործում եմ, որտեղ սուրբ Պետրոս առաքյալն էլ ասում է, սիրելին է, ինքը շատ է սիրում իր զավակներին, եկեղեցում Քրիստոսի, ասում է, ձեզ մաքրեք, գողի պես ա գալու, ձեր անձերը սրբությունով, անարատությունով կանգնեցրեք Աստծո առաջ, մենք չգիտենք երբ ա գալու, բայց հաստատ գալու է, եթե ծուռ մի մեկնեք, մենք մեղքեր ենք գործում, հետո վետալում ենք Աստծո խոսքը, սկսում ենք ծուրծուղ մեկնել, որ մեր ուզածը
սկալները, մեր սկալ գաղափարները արդարացնենք Աստվածաշնչով։ Եվ շատերներ սկսել են հուդային արդարացնել, նույնիսկ, որտեղ, ինչպես ասեցի, հուդաներ են իրանք իրանց մեջ, և միշտ պատրաստ են փողի համար կամ ուրիշ բաների համար պաշտոնի համար դավաճանելու իրանց սուրբ եկեղեցուն։ Սա ուրեմն շատ կարևոր է, որ մենք այսօր ուխտ անենք Աստծո հետ մեր սրտերի մեջ, գնանք, ասենք Սուրբ Հոգի, իմ Տեր Աստված, ինչ ես ուզում, որ ես լինեմ, ով ես ուզում, որ ես լինեմ, իմ եղբայրակցությունում, իմ եկեղեցում, ինչ պաշտոն ես ինձ տալի։ Կարող է Տերը նենց բան ասի, ոչ մի մտքովը չի լանցել, մենք միշտ մտածենք բարձր պաշտոններ, չէ՞, ասում ենք, ախ, երանի ես գլխավոր երկի չլինեի, գլխավոր քարոզի չլինեի, գլխավոր եսիմ ինչ չլինեի, բայց Աստված կարող է նենց մի հատ բան ասի, որ քո մտքով չի անցել, կարևորը, որ մենք խոնարհվենք, այդ իր ասածը անենք, ու այդ ժամանակ Աստված պիտի փառավորվի։ Մեր նպատակը թող լինի Աստծո ուզած մարդիկ դառնանք, փառավորենք իրա Սուրբ Անունը, ամեն, թող Պետրոս Առաքյալն իրա բարեխոսությունով մեզ օգտակար լինի, օգնական լինի, ամեն։